երեկո հայ ֆուտբոլասերներին ժամանել են հայ երկրպագունները արդեն Սարայևո եւ տեղավորվել են հյուրանոցում։ Սա ընդհանրապես կապ չունի նրա հետ, ինչի մասին մենք հիմա խոսալու ենք։ Մենք հիմա կյուրընկալվենք ՖԱՖ երկրպագունական շարժման սենյակում, տեղյակ չեն նրանք այս այցի մասին, բայց այ արդեն վարկյաններ առաջ կտեղեկանան, տեսնենք թե ինչպես են տրամադրված հայ երկրպագունները։ Նրեկ ջան, բարի երեկո։ Ոնց է տրամադրությունը մեր լավ երկրպագունների։ Լսեք, իսկական հայ երկրպագունների մահճակալները այսպես պետք է ձևավորված լինեն. Հայաստանի դրոշով, First Armenian Front, անմնացորդ նվիրում, մարդես։ Այո, եւ այստեղ շատ լրջորեն ուրեմն քննարկվում է տարբերակ, թե ինչ է արվելու այսօր։ Խնդրեմ ներկայացրեք, ինչ է գծվում այս պայդրությամբ։ Որոշում ենք որտեղ գնանք գումար մանրենք, այդ գարեջուր խմենք ու քաղաք քնենք։ Այդպես, այսինքն ոչ մի արտասովոր բան չի սպասվում այսօր Սարայևոյում։ Առայժմ, բայց առայժմ չեք ասել, թե փակագծերը չեք բացի։ Ինչ կասեք, տենց հա, իրավ տենց հա։ Ոչ մի, ի՞նչ ծրագրեր ունենք, ո՞նց է տրամադրությունը նախ առաջ հերթին։ Մարտական։ Տրամադրությունը ջան։ Ինչ ես տխուր։ Օկնաց է ճանապար։ Բավականին դժվար է կան, կարծիք կա, որ սա սարի թաղն է այստեղի Բոսնիայի, այդպես է։ Մոտ 40 րոպե բարձրացել ենք։ Մոտ 40 րոպե բարձրացել ենք, այսինքն սկզբից մեր մոտ նմանվում էր Սան Ֆրանցիսկոյի մի քիչ, հետո հասկացանք, որ չէ, խափել են Սարի թաղնը։ Այդպես է։ Այդպես է։ Ես ամենը նշեմ, որ Սարի թաղը ավելի բարեկեցիկ է ներկայացնում։ Բարեկեցիկ։ Ես շրջանը որտեղ հիմա ենք, բայց այո, իսկ ի՞նչ տեղեկություն կա, ինչ տեսարժան վայրեր Բոսնիայում այդպիսի պլաններ կան այցելել։ Պլանների հետ կապված առաջիկայում բնականաբար հենց վաղը մարզումն է լինելու։ Ինչպես շատեր երևի գիտեմ, գնացին Երևանյան խաղի վերջի մարզմանը եւ պարտադիր այս մարզմանը եւս փորձելու ենք աջակցություն եւ դրայվ հաղորդենք թիմին։ Ահա։ Ու բավական բարդ մարզադաշտում երկրպագական առումով փորձելու ենք նպաստենք ամեն ձեւ մեր թիմի հաջող ելույթին։ Բարձրացած ջանք։ Այո, այո, այո։ Այսինքն մեր թիվը ընդհանրապես կապ չունի, կարևորը թե մենք ինչ դուխով ենք այս դինելու։ Այո, այո։ Քանի որ օրերը շատ քիչ են, այդ турնել բավական կարճ է տևելու, քիչ են այն առումը, որտեղ Երևանում խաղ ունենք եւ խաղից անմիջապես հետո հաջորդ օրը կմեկնենք արդեն Երևան։ Պլաների մեջ բնականաբար քաղաքը տեսնել, հաբեր գնալ, Սամանապակմենք այսկան ինվորմացիավ, Սպարտակ ջան, բոլորին երկում է արցախի դրոշ բերել ես։ Արցախի դրոշը բերել եմ, բերել ես, ահա, լավ, այդ ուրեմն մնացածը սպասենք, ես իմ ավելացնեմ, Սպարտակը ուրիշ պլաններ էլ ունի, մեր մեր հարևան պետությունում, մեր հարևան պետությունն այստեղի հարևան պետությունում, Խորվաթիայում, մեր հարևաններն են խաղալու, Հայաստանի հարևանները եւ որ օրը Սպարտակը, որը երևի մեր խաղի օրներ է, Սպարտակը այսօր է, այսօր այսօր հոս բա ոնց է հասցնել Սպարտակը, որ այդ Սպարտակին փոքրիկ հետ չենք ասի մտքից, հա հետ եք բայել, Սպարտակը չի մտնելու Արցախի դրոշով, չի մտնելու հարը, արի քաղնիկ մնա, ես Սպարտակը ասենք, ասում Սպարտակը 5 րոպեից հեռանում է, հիմա 5 րոպեից գնում է խաղին, չստացվեց, համոզեցին թե փոշմանեցիր, արդեն որ լայվ է գնացել Սպարտակ ջան, ասա աշխարհի դի արդեն Ադրբեջանում էլ ընդ էր, չէ՞, նպատակ ունեի խաղին էտալ ներկա լինեի, հա, բայց այո, լավ, այդ կլինի, ուստիմա դեր կլինի ամեն ինչ արժևը մա հապատորը ու բոլորս այստեղ ենք ու այս ճանապարհը կդրա անցել ենք, որ մեր հավաքականին հիմա ներցուկ լինենք ու ժանկ ու երանդ ու ոչ մի բան չի խնայվելու դրա համար, ու վստահ եմ նույնը տեսնելու ենք մենք դաշտում ու անսպառ հավատ ամնացուցնելու։ Այո, այո, հենց այս ասացի վրա այսպես մենք ամրագրում ենք շարֆով արդեն այս ամեն ինչը։ Դե ոնց որ մեր արդեն ժամանակն է գալիս այսօր գնանք մի հատ լավ փաբ խմենք, մի հատ հասկանանք ինչ ենք անում տղեկ ջան, այո, ինչ ենք անում տղեկ ջան։ Եվ այս միացումները լինելու են շարունակական, այնպես որ սպասեք մեր միացումներին, ՖԱՎ շարժումը գտնվում է Բոսնիա և Հերցեգովինայում, այս ուրեմն հերարցակումը մենք ապահովում ենք Յուքոմ ընկերության բարձր հովանու ներքո, շատ շնորհակալ ենք նաև Յուքոմին, և լինելու են միացումները շարունակական, ինչպես նշեցի, առաջ Հայաստան, տղեկ ջան, այո, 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 այո